2026 թվականի խորհրդարանական ընտրությունների նախապատրաստական աշխատանքները արդեն կարծես տեսնում ենք ինչպես են տարվում։ Կան մարդիկ հստակ, ովքեր ձեզ հետ ճանապարհ չեն կարող անցնել։ Ունեք այդպիսի կանոն, որ պետք է մինչ ցուցակում ընդգրկելը բարեվարկության քննություն անցկացնեք եւ զտեք ցուցակը։ Գիտեք, որ ասում եք ինձ հետ, ընդհանրապես ուզում եմ բոլորիս հիշեցնել, որ ես եւ մյուսները իմ անձով չի պայմանավորված մեր քաղաքական գործունեությունը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ժողովրդավարական կուսակցություն է, որի իրականացրած ընտրական պրոցեսները տեղի ունենում բաց, թափանցիկ, եւ այնտեղ որոշումները կայացնում են կոլեգիալ։ Ես կուսակցության վարչության նախագահն եմ, ում նաև կանոնադրության սահմանված դեպքերում եւ կարգով, որի ձայնը ունի վճռորոշ նշանակություն։ Բայց դա չի նշանակում, որ այդ հարցերին դուք ասում եք ինձ հետ լուծվում են անձնական հարթության վրա։ Այդ բոլոր հարցերը կան, բայց այդ հարցերը վերաբերվում են կուսակցությանը։ Դա անձի մասին չէ, դա կուսակցության մասին է եւ կուսակցությունը ինքն է տալիս այդ հարցերի պատասխանը իր կազմակերպչական, քաղաքական գործընթացներով։ Հետևաբար կուսակցությունը, այդ թվում Ազգային ժողովի պատգամավորի առաջադրված թեկնածուների գրանցման գործընթացում կտա այդ հարցի պատասխան։ Հետևաբար ովքեր կգրանցվեն որպես պատգամավորի թեկնածու, նրանք կարող են եւ մենք էլ, որովհետեւ ես էլ եմ պատգամավորի թեկնածու իմիջիայլոց նույն տրամաբանության մեջ այդ ցուցակում ընդգրկվելու եւ հավակնում եմ նաեւ լինել վարչապետի թեկնածու եւ այդ որոշումներով, արդյունքներով բոլորի համար թափանցիկ կլինի, թե ինչ, բայց էլի եմ ասում, առանցքը պրոցեսի անձը չի, առանցքը պրոցեսի կուսակցությունն է եւ շատ կարեւոր է, որ գաղափարախոսությունն է, որովհետեւ կուսակցությունը առանց գաղափարախոսության այլ բան է, կուսակցությունը եւ գաղափարախոսությունը բոլորովին այլ բան։ Գրանցման եւ ցուցակի ձևավորման գործընթացը հենց այդ հարցերի պատասխանն է տալիս։